Առաջին զգացմունքը, որ ապրել եմ, խանդն էր։ Ես խանդում եմ իմ այրիկին ընջասենյակում ապրող աղջկան։ Շատ լավ եմ հիշում մեր հին երկհարկանի տունը, Ալեքսանդրապոլից ոչ հեռու գտնվող Բաշ-Շիրակ գյուղում։ Հիշում եմ թե Կաստիճանը, որով մեծ դժվարությամբ բարձրանում է երկրորդ հարկ, մայրիկի սենյակ, որտեղ սև շրջանակի մեջ ապրում էր բաց շագանակագույն, մինչև ուսերը հասնող կանգուր մազերով և նուրբ վարդագույն թուշիկներով աղջիկը։ Նրա աչքերը փոքր էին և կայտար, որոնք գծիկներ էին դառնում, երբ ծիծաղում էր։ Նա ինձ թվում էր շատ գեղեցիկ։ Ես հաջող էի վազվզում նրա հետ, հիանում նրանով, բայց ինձ անընդհատ զայրացնում էր այն փաստը, որ նա հագնում էր ճիշտ նույն զգեստները, ինչ ես։ Ես սիրում էի նրան և ատում։ Մի անգամ հայրիկը քաղաքից վերադառնալով ինձ մետաքսե պոմպոններով գեղեցիկ կոշիկներ բերեց։ Ես դրանք անմիջապես հագա, սկսեցի թրջկոտել, պտույտ գալ, երջանկությանս չափ չկար։ Հանկարծ հիշեցի այն աղջկան, վազեցի նրա մոտ, ճանապարհին գոռալով, որ նա նմանատիպ կոշիկներ չունի և երբեք չի ունենա։ Երբ հասա նրա մոտ, տեսա, որ նրա ոտքերին հենց այն նույն կոշիկներն են։ Շատ ուժեղ զայրացա, սկսեցի բռնուցքներով հարվածել նրան, նա էլ ի պատասխան ինձ։ Կորցնելով ինձ, ես վերցրի սանրը, բայց չհասցրեցի նետել նրա վրա, քանի որ մայրիկը ձեռքս բռնելով և ծնկներին նստեցնելով բացատրեց, թե ինչ է հայելին և ով էր այդ աղջինակը։